Գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ներկաներ, գնահատող հանձնաժողովի հարգելի անդամներ, սիրելի մրցանակակիրներ, նախ ուզում եմ շնորհավորել մրցանակակիրներին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ամենամյա կրթական պարգևի արժանանալու համար։ Մենք ընդհանրապես շատ ենք խոսում եւ հասկանալի է դա մարտահրավերների մասին, բայց որն է ընդհանրապես մարտահրավերը մարդու համար կամ ամենամեծ մարտահրավերը մարդու համար։ Ես կարծում եմ, որ մարդու համար ամենամեծ մարտահրավերը կյանքն է, որովհետեւ հենց ի սկզբանե էլ այդպես է եղել։ Ուղղակի կյանքի մարտահրավեր լինելը մենք ժամանակի հետ, մարդը ժամանակի հետ ավելի պակաս է զգացել, որովհետև եթե գնանք նախասկզբնական ժամանակներ, երբ որ մարդը հասել է գիտակցության, բանականության, առաջին բանը, որ նա զգացել է, դա մարտահրավերն է, որովհետև սկսած սնունդ հայթայթելու, շոքից եւ սառնամանիքից պաշտպանվելու եւ հիվանդություններից, հարձակումներից, այլ մարդկանց եւ կենդանիների, ինչն է պատճառը, որ մենք հիմա ավելի պակաս ենք զգում կյանքը ինքը որպես մարտահրավեր։ Դրա համար կա մի պատճառ, այդ իմացությունն է, որովհետեւ հիմա գիտենք ինչպես պաշտպանվել ցրտից, ինչպես պաշտպանվել շոքից, ինչպես օրինակ ավելի քիչ ջանք գործադրելով հասանելիություն ստանալ սննդին եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես ինչի համար եմ ասում եւ ինչ դեպի ուր եմ ուզում զարգացնել իմ միտքը, նկատի ունենալով նաեւ արդեն ոչ միայն անհատական, այլև պետական, հանրային, ազգային մակարդակները, մենք մարտահրավերները պետք է ընկալենք որպես կյանքի մաս, ասենք սովորական առօրյայի մաս, որովհետև երբ որ մենք երբեմն խոսում ենք մարտահրավերի մասին, մենք դա ընկալում ենք որպես արտառոց մի բան, իսկ իմ կարծիքով մենք արտառոց ենք ընկալում երկու պատճառով։ Առաջինը, որ մենք չենք առերեսվել, որ մարտահրավերը հենց ինքը կյանքն է, եւ երկրորդը, ինչքան բարդ են մարտահրավերները, այդ նշանակում մենք ինչ-որ բան չգիտենք այդ մարտահրավերի մասին, այսինքն առնվազն չգիտենք ինչպես կառավարել այդ մարտահրավերը, որովհետեւ ես առիթը բաց չեմ թողնում ասելու, որ եթե ինչ-որ մեկի կամ ինչ-որ հավաքականության մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, ուրեմն ինչ-որ մի բան ինքը չգիտի։ Այսինքն եթե ինչ-որ մեկի մոտ ինչ-որ մի բան չի ստացվում, որը ստացվում է ինչ-որ ուրիշ մեկի մոտ, որն է այդ երկու սուբյեկտի տարբերությունը։ Նա ում մոտ ստացվում է, ինքը ինչ-որ մի բան գիտի, նա ում մոտ չի ստացվում, ինքը ինչ-որ մի բան չգիտի։ Եվ շատ կարևոր է, որ եւ իմացությունը, եւ չիմացությունը իրանք փոխանցովի են։ Եվ նման մրցանակաբաշխությունները, տեսեք, մենք պետական մակարդակով ենք իրականացնում, իհարկե հանրային հատվածի մեր գործընկերների նախաձեռնությամբ, բայց նաև պետությունը, կառավարությունը միացել է եւ այստեղ այս խորհրդանիշը կա, որովհետեւ մենք ինչու ենք անընդհատ խոսում կրթության ոլորտում առաջնահերթությունների մասին։ Ինչու ենք ասում, որ կրթությունը ռազմավարություն է մեզ համար, որովհետեւ կրթությունը միակ ճանապարհն է չիմացության մեր մակարդակը նվազեցնելու եւ իմացության մեր մակարդակը ավելացնելու։ Կրթությունը միակ ճանապարհն է մարտահրավերը, այսինքն կյանքը մեզ համար ավելի կառավարելի դարձնելու համար։ Սա վերաբերվում է թե անհատական մակարդակին, սա վերաբերվում է
թե խմբային հանրային մակարդակին, սա վերաբերվում է թե պետական մակարդակին։ Եվ երբ որ մենք ամենաբոլոր հնարավոր առիթներով ներդրումներ ենք անում կրթության ոլորտում, սա ինչի համար է եւ ինչի մասին է։ Մենք դրանով ուզում ենք ոչ միայն մեր այսօրվա չիմացության մակարդակը նվազեցնել, այլև ուզում ենք չիմացության ավելի պակաս մակարդակ փոխանցել հաջորդ սերնդին, հաջորդ կառավարությանը եւ հետագա այն մարտահրավերները կառավարողներին, ովքեր պետքա կառավարեն։ Մենք ուզում ենք, որ կյանքը ավելի կառավարելի դառնա մեր հանրության, մեր պետության համար, եւ այսօրվա խորհրդանիշը, որ մենք հավաքվել ենք խրախուսելու աշակերտներին, խրախուսելու բակալավրիատում սովորող ուսանողներին, մագիստրատուրայում սովորող ուսանողներին, մենք իրենց մեջ տեսնում ենք մեր չիմացության մակարդակի նվազումը եւ մեր իմացության մակարդակի ավելացման պոտենցիալը։ Սա է պատճառը, որ մենք այսօր, եթե այստեղ ենք հավաքվել, այդ նշանակում է հենց այսօր, հենց այս ժամին ներկաներից որևէ մեկը չունի ավելի կարևոր անելիք, քան սա է։ Եվ հետեւաբար ես ուզում եմ արձանագրել, որ նախ մենք պիտի շնորհակալություն հայտնենք մեր մրցանակակիրներին, ովքեր ջանք են գործադրել իրենց եւ հետեւաբար մեր բոլորիս որպես հանրություն եւ որպես պետություն իմացության մակարդակը բարձրացնելու համար։ Ընդհանրապես ես նաև իհարկե հիմա մի ելույթից, որը պիտի մի քանի օրից ունենամ, այնտեղ մի կտոր կա, պատեհա կիսեմ ձեզ հետ։ Մեր երկրում շատ ընդունված է, չնայած էլի եմ ասել, այնպես չի որ չեմ ասել, մեր երկրում եւ շատ երկրներում եմ ընդունված ասել, որ մարդը բարձրագույն արժեք է։ Եվ սա անառարկելի ճշմարտություն է։ Բայց մեր միջին վիճակագրական ընկալումը այս խոսույթի ինչն է, որ մարդը բարձրագույն արժեք է, հետևաբար պետությունը, կառավարությունը պետք է առավելագույնը անեն մարդու կարիքները հոգալու եւ մարդու կարիքները բավարարելու համար։ Այստեղ ոչ մի առարկություն չկա, բայց ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնել։ Եթե մարդը բարձրագույն արժեք է, իսկ մարդը բարձրագույն արժեք է, մարդը բարձրագույն արժեք պետք է լինի հենց առաջին հերթին իր համար։ Այսինքն յուրաքանչյուր մարդ առաջին հերթին բարձրագույն արժեք է հենց ինքը իր համար։ Եվ հետևաբար, եթե մենք ակնկալում ենք, որ կառավարությունը, ինստիտուտները, հասարակական կազմակերպությունները առավելագույնն անեն մարդու համար, տրամաբանական է, որ մարդը ինքը իրենից առաջին հերթին ակնկալի, որ ինքը առավելագույնը անի ինքը իր համար։ Իսկ ինչ կարող է մարդը առավելագույնը անել իր համար։ Այդ կրթություն ստանալն է։ Չնայած ես կարծում եմ, որ կառավարությունն է առավելագույնը, որ կարող է անել մարդու համար, էլի կրթություն ստանալն է։ Բոլորը, որ առավելագույնը կարող են անել մարդու համար, այդ նրանք քաջալերելն է կրթություն ստանալու հարցում։ Եվ ես ուզում եմ նաև մեր կազմակերպիչներին շնորհակալություն հայտնեմ, որ իրենք առավելագույնն են անում մարդու համար, որպեսզի մարդը առավելագույնը անի ինքը իր համար։ Եվ այդպիսով երկուսով առավելագույնն են անում պետության համար, հանրության համար, եւ այս է պատճառը, որ կառավարությունը միանում է այդ ջանքին։ Ես ուզում եմ շնորհավորել մեզ այն առիթով, որ հանրապետությունում կան բազմաթիվ աշակերտներ, բազմաթիվ ուսանողներ, բազմաթիվ սովորողներ, ում մեծարելը, ում մրցանակով պարգևատրելը, ում անհատական ջանքը գնահատելը կարող է այդ թվում կառավարության ղեկավար կազմի համար համարվել, այդ թվում բազմաթիվ հարգելի
ներկայացուցիչների համար, ովքեր շատ լուրջ ընկերություններ են կառավարում եւ ղեկավարում, բոլոր այս մարդկանց համար օրվա ամենակարևոր անելիքը կարող է լինել գալ մրցանակով պարգևատրել աշակերտների եւ ուսանողների, շնորհակալություն հայտնել նրանց եւ գնահատել այն ջանքը, որ իրենք ներդրել են իրենց զարգացման համար, գնահատել այն, որ իրենց համարում են բարձրագույն արժեք։ Այսպիսով իրենք իրենց երկիրն են համարում բարձրագույն արժեք, իրենց պետությունն են համարում բարձրագույն արժեք, եւ մենք եկել ենք այստեղ մեր գնահատանքի տուրքը մատուցելու այդ գործադրված ջանքին։ Շնորհակալ եմ շատ։